Իմ հետևորդներից քիչ կիմանան Չապիի մասին։ Սա իմ շունն է՝ Չապին։ Հենց որ արև ա ընկնում, Չապին սիրում ա գնալ դուրս։ Եվ հենց այսօր կզբաղվենք այդ գործով։ Հագնում ենք կոշիկները և գնանք։ Անցնում ենք Չապի ամենասիրելի գործին, որ պավադոկը փակում է։ Վերջապես փակեցի և գնում ենք։ Արդեն դուրս ենք եկել, Չապին էլ ոգևորվել է հենց դուրս ա տենում։ Հա, ի դեպ, վկուսնյաշկաները վերցրել եմ, որովհետև Չապին շատ ա սիրում։ Այստեղ տվեցի իր առաջին վկուսնյաշկան։ Օ, չգիտեմ, խի, միշտ գնում է խոտերը։ Սենց քայլում էինք արդեն 15 րոպե և արդեն տվեցի երկրորդ վկուսնյաշկան։ Էդ իր ամենասիրելի ուտելիքն է։ Եթե չգիտեք ինչ է վկուսնյաշկան, էդ պատկերացրեք իր համար քաղցրավենիք, կոնֆետ։ Դե ով շուն ա պահում, պարզ ա, որ գիտի։ Ինչպես տեսաք, տվեցի երրորդը, բայց մեկը չէր կուշտանում։ Փորձեցինք տերանք Չապին ինչ էր գիտի ու սիջեցը իմացավ։ Դե ինչ, այսքանով վերջացավ Չապիի վլոգը։